Hangis Jogovurt, Handart, Handart, Sirov, Yechpayrabar. Nach! Vorpes! Hayastani, Harapetutsyan, Jogovurti, Întărvați, Nerkayatsutsich, Hayastani Harapetutsyan, Varchapet, Im Hramana, Զինված ուժերի բոլոր զինվորներին, սպաներին, գեներալներին. Զբաղվում եք ձեր գործով Հայաստանի Հանրապետության սահմանների և տարածքային ամբողջականության պահպանման. Սա իմ հրամանն է և որևէ մեկը չի կարող համարձակվել դրժել է հրամանը. Հաջորդը, ինչ է տեղի ունեցել այսօր, այո, մեր բանակին, մեր զինված ուժերին, ոմանք փորձել են ներքաշել հակաժողովրդական, հակասահմանադրական պրոցեսի մեջ, և այսօր ես հստակ գնահատել եմ, որ գլխավոր շտաբի կողմից նախաձեռնված հայտարարությունը ռազմական հեղաշրջման փորձ է և ժողովուրդը թույլ չի տա ռազմական հեղաշրջում Հայաստանի Հանրապետությունում. Բայց ես ուզում եմ նաև ասել, որ ժողովուրդ ջան, մեր բանակը մեր բանակն է, մեր սիրելի, մեր կողմից պաշտելի, և ես համոզված եմ, որ շատ գեներալներ և բարձրաստիճան սպաներ այդ հայտարարությունը ստորագրել են իրենցից ավելի բարձրաստիճան հրամանատարների ըստ էության հրամանի ներքո։ Բայց ես ուզում եմ էլի ասել, իրենց իմ ասելիքը մեկն է, պարոնայք, զբաղվում եք Հայաստանի Հանրապետության սահմանների և տարածքային ամբողջականության պահպանմամբ, դուք պիտի իրականացնեք ձեր գործը, բանակը չի կարող ետ նայել, բանակը չի կարող թիկունքին նայել, բանակը չի կարող ներքաշվել քաղաքական պրոցեսի մեջ, բանակը պիտի ենթարկվի, միայն ու միայն ենթարկվի ժողովրդին և ժողովրդին տրած քաղաքական իշխանությանը։ Նա ով այս տրամաբանությունից դուրս է գործում, գործում է ընդեմ ժողովրդի, գործում է ընդեղ պետության, գործում է ընդեմ օրինականության, գործում է ընդեմ Հայաստանի անվտանգության։ Եվ ես պահանջում եմ, որ նույնիսկ այն բարձրաստիճան սպաները, որ լքել են իրեն ծառայության վայրերը, չեմ ուզում հավատալ, որ հենց հիմա վերադարձեք և ապահովեք երկրի անվտանգությունը։ Սա է մեր հստակ պահանջը։ Բայց ես ուզում եմ նորից խոսել և հիշեցնել, ի վերջո ինչ եք տեղի ունեցել 2018-ից հետո կառավարություն և զինված ուժեր հարաբերություններում։ Մեր կառավարությունը ոչ մի բան չի խնայել զինված ուժերի համար, միայն մի տարվա ընթացքում 2019 թվականին մենք 50 միլիարդ դրամով ավելացրել ենք ռազմական ծախսերը, պաշտպանական բյուջեն,
Մենք ավելացրել ենք բոլոր սպաների, բոլոր շարքայինների, բոլոր պայմանագրայինների աշխատավարձերը. Եվ մենք դարել ենք, որպեսզի ասենք, որ մենք բարձր ենք գնահատում մեր բանակի ծառայությունը, որ նրանք ունեն մեր ժողովրդի առաջ. Բայց այո, պետք է չթաքցնել, որ բանակում ցավոք սրտի այն իշխանությունը, որը երկար տարիներ բանակի հաշվին հարստացել է, այդ իշխանությունը ցավոք դեռևս ունի կամակատարներ մի քանի հատ Հայաստանի զինված ուժերում, և այդ կամակատարները պետք է հեռանան անմիջապես։